Գյումրու սամբոյի մասնագիտացված սպասարկման մարզադահլիճում անցկացվեց Կյոկուշին Կայբուդո կարատեի երկրորդ միջազգային մրցաշարը, որտեղ 17 քաշային կարգում գավաթներ ու մեդալներ վիճարկեց 100 պատանի ու դերահասան ոչ միայն հանրապետության տարբեր բնակավայրերից, այլև Վրաստանից ու Ղազախստանից։ Ժավախքը հանդես եկավ առանձին թիմով։ Համահայկական Կյոկուշին Կայբուդո կարատեի ֆեդերացիայի նախագահ, երրորդ ասև գոտի որակավորում ունեցող մարզիչ Էդիկ Սարգսյանը, ով միաժամանակ մրցումների գլխավոր մրցավարն էր, կարևորեց այս ստուգատեսը փորձի փոխադակման և ազգերի բարեկամության առումով։ Կյոկուշինկայի կարատեն արդեն Հայաստանում բավականին մեծ տարածում ունի, նամանավանդ Գյումրի քաղաքում, որովհետև մենք ունենք գյումրեցի աշխարհի և Եվրոպայի առաջնության մրցանակագիրներ։ Մրցաշարի հիմնական նպատակն է հավաքական կազմավորել, որը պետք է հուլիսի 8-ից 9-ը մասնակցի Ղազախստանում կայանալիք աշխարհի երկրորդ առաջնությանը պատանեկան։ Մեր մարզիկները այս պայթերությամբ արդեն եզրափակիչում են, հուսով ենք նաև առաջի տեղերը գրավեն։ Մրցումների ընթացքին հետաքրքրությամբ հետևեցին մարզասերներն ու մարզաշխարհի ներկայացուցիչները, համոզվածություն կա, որ մոտավագայում Կյոկուշին Կայբուդո կարատեն իշ ուրույն տեղ է կունենա մեր քաղաքի ավանդական մարզաձևերի ցանկում։ Շատ ուրախալի է, Գյումրի քաղաքում արևելյան մարզաձևերը ուրույն զարգացում են ապրում, բավականին լուրջ արդյունքներ են արձանագրում։ Քաղաքապետարանի սպորտ բաժինը, ինչպես եղել է, միշտ էլ կա իրենց կողքին, միշտ քաջալերում է իրենց բոլոր արդյունքների համար պարգևատրում ենք։ Նաև շատ ուրախալի է, նման խոշոր միջազգային մրցաշար է կազմակերպել Գյումրին, որը նաև պրոպագանդում է առողջ ապրելակերպը, ուստի շատ լավ է, որ երեխաները զբաղվում են տարբեր մարզաձևերով, հետևանքով էլ ունենալու են արժանի զինվորներ, մեր բանակի համար նախապատրաստում ենք, ու արևելյան մարզաձևերը երկար տարիներ է գործում Գյումրիում և տեսնում եք, բավականին լուրջ մասնակցություն ունի Գյումրին իսկ միջազգային մրցաշարում։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն ողջունում է նման միջոցառում կազմակերպելու համար, որովհետև օրեցօր մենք տեսնում ենք առաջացած, արդեն երկրորդ տարին է Գյումրիում անցկացվում է Կյոկուշին Կայբուդո կարատեի միջազգային մրցաշար, արդեն այս տարի երկրների մասնակցությունն էլ է շահդացե։ Մենք ողջունում ենք և պատրաստ ենք կանգնելու մարզաձևի կողքը, օգնելու, աջակցելու և ֆինանսավորելու, որպեսզի ավելի մեծ առաջընթաց ունենանք։ Եվ այս պատանիներն են, որ վաղը պետք է մեր Հայաստանի հավաքական ընդգրկվեն և միջազգային մրցաշարին ավելի բարձր արդյունքներ ունենան։ Այս միջազգային մրցաշարի արդյունքների հենքի վրա կձևավորվի Հայաստանի պատանեկան հավաքականը, որը կմասնակցի Ղազախստանի Աստանա քաղաքում հուլիսին մեկտարկերիք աշխարհի առաջնությանը։ Հայաստանի հավաքականը բավականին լավ և հաջող է ելույթ ունենում աշխարհ և Եվրոպայի առաջնություններում, չնայած որ քիչ թիմով ենք մասնակցում, բայց միշտ երկրորդ և երրորդ թիմային հաջողություն ենք ունենում, քանի որ կարող է և կատա և կումիտե ձևերում մասնակցեն և կատայում և կումիտեում դառնան չեմպիոն։ Անկախ արդյունքներից մեր պատանեկան հավաքականում առնվազն 3 գյումրեցի ունի իր տեղը։ Նրանք են 14-ից 15 տարեկանների խմբում, մինչև 50 կիլոգրամ քաշային Արտյոմ Խաչատրյանը, 12-ից 13 տարեկանների մրցակցությունում մինչև 35 կիլոգրամ քաշային Սերգեյ Մկրչյանը, մինչև 50 կիլոգրամ քաշային Աշոտ Պապոյանը։ Սամվել Աղայան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։